Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դիքրանագերդի պատմական Անզելեի Չուր գոչվող ավազանեն ի հայտ եկեր են դարբեր ցուգի տեսակներ։ Այսօր ակուլիսի հայրութեմ գադարված չարթերու 100-րդ տարելիցն է։ Հայկական առաջին օրգանական քինին միջազգային ցուցահանդեսին։ Թուրքիա խորհրդարանը օրինակից կմշակե, որ Թյուրբիդի դաշորքեր դեղակայելու Լիբիո մեջ։ Ամերիկա Միացյալ Նահանգները բարդավորակիր կնքեր աշխատանքներ դանելու համար իր չիրլիկ երազմաութային խարիսխի մեջ մինչև 2024 թվականի ավարտը։ Օզոնային շերտը լրջորեն վնասված է։ Հայաստանի ամերիկյան համալսարանն ու Pixar-ը արհեստական բանականության փորձարարական բաժին կհիմնեն։ Քաղաքացիները, հատկապես երեխաները, ամրանդաբին զովանալու համար այս բնական աղբյուրի տարածքը օգտագործեն որպես լողավազան։ Անոնք կփոփակեն, որ բնական աղբյուրը վերցվի Պետական հսկողության տակ և վերածվի զբոսաշրջային տարածքի։ Սուրքավարի մեջ գտնվող պատմական Անզելեի ճյուղերուն վերջերս սկսեցան ի հայտ քալ դարբեր ցուգի տեսակներ։ Դիքրանագերդի տարածքին կան բազմաթիվ բնական աղբյուրներ։ Անզելեի ճյուղերու մեջ 200 տարի առաջ կային ցուգերը, որոնք հիվանդություններ ապակինելու գծարային։ Այնուհետև անփակվեցավ և օգտագործվեցավ հրթեհաշիջման համար։ Կատարվեցավ սխալ աշխատանք, որում պատճառով այս ճյուղերը գվատնվեին ու անօգուտ գոհոսեին անհայտուղությամբ։ Ըստ պատկան մարմիններու, սա շատ բուժիչ խմելու ճյուղ է, բարձր հանքային արժեքներով հարուստ։ Այս ճյուղը արժևորելու համար պետք է կատարվի ամեն բան։ Այսօր ակուլիսի հայրութեմ կատարված չարթերու 100-րդ տարելիցն է։ Մեկ տարի առաջ 1919 թվականի թեկնեմբերի 24-ին 25-ը խաղաղ հայ բնակչությունը ենթարկվեցավ զանգվածային գոտորածի, իսկ Նախիջևանի այս հինավուրց հայկական բնավայրը վերածվեցավ ավերագի։ Ադրբեջանական իշխանությունները վերջնականապես հայաթափելով Նախիջևանը իրականացուցին նաև հայկական մշակութային ժառանգության համագարկված և զանգվածային ոչնչացումը, որպես հետևանք ամբողջովին ավերակվեցան հազարավոր քրիստոնեական հուշարձաններ։ Այս ամենը ամաշխարհային պատմության մեջ պիտի մնա որպես մշակութային վայրակություններու անկերազանցելի թերսևորում։ Արժանահիշադակ է, որ Հայաստանի առաջին հանրապետության կառավարությունը ի պատասխան այս չարթերուն թիմեր էր միջազգային հանրության, մասնավորապես անդանդի երկիրներուն, իր տարածքին իրականացվող բռնություններու կանխարգելելու և տարածաշրջանի հայերու անվտանգությունը ապահովելու գոչով։ Քինի մշակույթը օրեօր կզարգանա և աշխարհի երեսին առավել տարածում կգտնե օրգանական քինեգործությունը։ Ինչու օրգանական, քանի որ անիդարբերություն ավանդական քինեգործության կարդատրվի առանց քիմիական միջոցերով մշակված խաղողի, այսինքն նախ պետք է օրգանական խաղողագործությունը սկսի լուանգե ետքում կօրգանական քինի վերաձել։ Վայոց ծորի արենի համայնքը ներս 3 տարի է, որ զարգդրված է օրգանական խաղողագործության, իսկ այս տարի Հայաստանը արդատրեց առաջին օրգանական քինին խորհրդանշանական 6100 Խաչմերուկ անուններով։ Սևարենի դեսագը խաղող է նստացով 6100-ը գխորհրդանշը Հայաստանի քինեգործության իսկական դարիքը։ Հայաստանի խաղողագործության և քինեգործության հիմնադրամի դնորեն Զարուհի Մուրադյանը ասա, որ օրգանական քինիի բանչարգը նույնիսկ ներքին շուկայի մեջ այնքան մեծ է, որ արդատրված քանի մահազար շիշեն չեն գրնար մեծ քանակով արդահանել։ Թուրքիա խորհրդարանը օրինակից կմշակե, որ Թյուրբիդի դաշորքեր դեղակայելու Լիբիո մեջ, այսօր մասին հայտարարել է Թուրքիո նախագահի ներկայացուցիչ Իբրահիմ Քալենը հաղորդել Reuters-ը։ Անոր խոսքով Թուրքիան կշարունակի աջակցել Դրիպոլիի Ֆայեզ ալ-Սերաջի կառավարության։ Թուրքիան արդեն սպառազինություն ուղարկել է Սերաջի կառավարության հակառակ զենքի մատակարարման համար Մագի արգելքին։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Պաշտպանության նախարարությունը Թուրքիո շարքման գերություններուն հետ բարդավորակիր կնքեր է ինջիրլիք երազմաութային խարիսխին մեջ շինարարական աշխատանքներ կատարելու մինչև 2024 թվականի ավարտը։ 95 միլիոն դոլար ընդհանուր գումարի դիմաց, ինչպես կդեղեկացնի Արմենպրեսը, այսօր մասին հաղորդել է Պենտագոնի մամուլի ծառայությունը։ Ինջիրլիքի խարիսխին ներկայիս կգործի Ամերիկա Միացյալ Նահանգներու ռազմաութային ուժերու 39-րդ թռիչքային թևը։ Թուրքիո նախագահ Թայիպ Էրդողանը ավելի վաղ հայտարարել է, որ իր երկիրը գտնա ինջիրլիքի այս խարիսխը փակել ԱՄՆ-ի առջև։ Եթե Վաշինգտոնը որոշի բաժամիջոցներ սահմանել Անկարայի նկատմամբ, ռուսական S-400 զենիտահրթիռային համակարգեր ցերկ բերելուն պատճառով հաղորդել է դասը։ Մեծ Բրիտանիայի լիցի համալսարանի գիտնականները բարձր են, որ մթնոլորտի դրիքլորֆենիթանի Բարունակության վերջին մեծացումը տասնյակներով լրջորեն կվնասե Անտարկտիկայի օզոնային անցքի շրջանի օզոնային շերտի վերականգնման, գահայտնե fizz.org-ը։ Հետազոտողներն օգտվել են մթնոլորտ քիմիական նյութերու դեղափոխման մանրամասնային մոդելեն։
որ որոշեն օզոնային շերտի վրա արդանեդումներու աստեցությունը։ ԿՖԱ 1-1-ի արդատրությունը սահմանափակված է 1987 թվականի Մոնրեալի արձանագրությամբ և կսպասվեր, որ 21-րդ հարու երկրորդ կեսին Անտարկտիկայի օզոնի մակարդակը պիտի վերադառնար 1980 թվականի նիշերուն։ Սակայն 2018 թվականին գրանցվեր է մթնոլորտի ԿՖԱ բարունակության մեծացում, որ հավանաբար կապված է Չինաստանեն այն հայտ արդատրության արդանեդումներուն հետ։ Գիտնական աշխատության հեղինակներն ուսումնասիրել են 3 հնարավոր դարբերակ։ Արդանեդումներն անմիջապես կթատրեցվին, կշարունակվին մշտական մակարդակով, կամ ալ հաջորդ 10 տարիներուն աստիճանաբար կգրջատվին։ Պարզվել է, որ երկրորդ տարբերակի բարակային օզոնի վերականգնումը պիտի դևե 18 տարի, իսկ եթե արդանեդումները թատրեցվին 10 տարի հետո, ապա հետացումը պիտի գազմե 2 տարի։ Հայաստանի ամերիկյան համալսարան և Pixart ընկերությունը համատեղ չանքերով կհիմնեն արհեստական փանականության հետազոտական փորձագայան։ Ինչպես Armenpress-ին տեղեկացուցին Հայաստանի ամերիկյան համալսարանեն, ՀԱՀ և Pixart-ը միասին կաշխատին նոր օրինակ մստեղծելու շուրջ, որը առաջ պիտի մղե գիտությունը ու հետազոտությունը և պիտի մեծացնի ակադեմիական ու մասնագիտական ունակությունները արհեստական փանականության ոլորտին ներս, գիտությունն ու հետազոտությունը արդյունքները արդյունաբերության հետ կապելու միջոցով։ Արհեստական փանականությունը առակորեն գզարկանա ամբողջ աշխարհով մեկ և գգարձեմ ճիշտ ժամանակն է զայն զարգացնելու Հայաստանի մեջ ևս։ Մենք շատ ուրախ ենք, որ Pixart-ի հետ համատեղ չանքերով կհիմնենք արհեստական փանականության փորձագայան, որ այդ ոլորտի մեջ հետազոտություններ իրականացնելու լայն հնարավորություններ կստեղծեն, գնշե ՀԱՀ նախագահ Գարին Մարտկիեսը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Թունեն Քլխին, Քլախո Զաքարյան, Սայատնովա։ Սարովական ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։